օրերս երաշխում իրավիճակը լարված է։ Տշնամուհի խորշակն ամեն օր ավելի է մեծանում։ Ինչպես պայքարել այս ամենին դեմ եւ ինչ են մտածում քաղաքացիներն առհասարակ այս մասին, իրավունք TV-ին Երևանի փողոցներում հարցումներ իրականացրեց փորձելով գտնել այս հարցերի պատասխանները։ Բարև ձեզ, Մայրիկ ջան։ Օրերս երաշխում իրավիճակը լարված է, Թշնամին հարցակում է գործել, կխնդրեի որպես քաղաքացի ձեր դիտարկումներն անեք։ Ցավը տանեմ, ես մեծ գին եմ, չսազական հարց եք տալիս ինձ։ Սահմանում Թշնամին հասել է Հայաստանի սահման, սա սազական չէ։ Բայց ես ի վիճակի չեմ ասելու, ինչ կարելի անել։ Պետք է պատերազմ չլիներ։ Սուսուփուս իրանց հողերը հանձնեիք։ Այդքան զոհերը չեր լինի, այդքան բան։ Այսինքն դրանք իրենց հողերն էին, հա։ 23 տարի նրանց հողը գրավել էին։ Մենք էինք գրավել նրանց հողը։ Իսկապես։ Իսկ դուք ներողություն չեք կարդացել Ադրբեջանի առհասարակ։ Ադրբեջանը ընդամենը 100 տարվա պատմություն ունի, ինչպես էինք մենք նրանց հողերը գրավել, նրանք էին մեր հողերը գրավել։ Ինչ բան մի հարց ու ցավը։ Ինչ անեմ, անասուն են էլի։ Իսկ անասունների դեմ ինչպես պայքարենք։ Բանակը կուժեղացնենք, այդ գողավազակները որ չխանգարեն, կարգին պետություն կստեղծենք, ուժեղ բանակ կլինի։ Ինչ կուզենք անենք այդ ժամանակ։ Իսկ ինչու բանակը 3 տարվա ընթացքում թուլացավ ուժեղանալու։ 3 տարվա ընթացքում հակառակը լավ մտածի։ Պատերազմ պարտվեցինք, ուրիշ մտածելու բան չկա։ Որտեղից է դուք, ինչ ալիք այսի։ Իրավունք TV-ից է։ Լավ չեք տիրապետում։ 3 տարվա ընթացքում ցույց են տվել միլիոն անգամ, գնացել են Զինվորին նորմալ հաց են տվել։ Իսկ հիմա զինվոր կա, որ նորմալ հաց տան առհասարակ։ Բավ շերադեղ եք նացեք։ Գիտեք ինչ կա, այս մեր քաղաքում շատ թշնամիներ ունենք, ու ոչ մեկը սենց չի սպայկա լինում, որ ինչ-որ մեր ժողովրդին փրկության հասցնենք։ Բոլոր կողմերից ոնց ասած խանգարում են, չեն թողնում էլի։ Բայց այդ շատ ժամանակ սուտ բաներ է, կարծես։ Չէ, գյուղապետը, տեսեք, վիրավորվեց երաշխի, այսինքն ճիշտ է, ճիշտ է։ Հանված է իրավիճակը։ Նրանք ուզում են պատերազմ, բայց մերոնք չեն ուզում պատերազմ։ Մենք խաղաղություն ենք ուզում։ Իսկ ինչ անել պատերազմը հնարավոր կանխելու համար։ Նստեն բանակցությունների ուրիշ ելք չունեն։ Ինչ խոս, ցավալի, ցավալի դեպքեր, ափսոս որ պատահեց, բայց թե կյանքը ոնց ոչ թե այդ գրակոցներին, ասես, մեր տնտեսերտ է սրացումներին սովորել ենք, իհարկե լավ բան չի, որ սովորել ենք, բայց ունենք ճշտամի, որ աշխարհը չունի։ Իսկ ձեր ապագան Հայաստանում տեսնում եք, պատկերացում եք, շատերը հիասթափվել են, իրենց ապագան արտերկրում են պատկերացում։ Որովին, ընդհանրապես մտքի սայրով չի անցնում, ապակասիմնել եմ տեսնում երեխաներիս հետ, թողնիկիս էլ, հնարավորություն ունեցել եմ բազմիցս գնալու, բայց չեմ գնացել, մեկնել եմ, եկել եմ նորից։ Պարզավոր բացական դիտարկումները։ Իսկ ինչ եք կարծում, ինչպես պետք է Թշնամու ախորժակը, այսպես ասած, զսպել։ Ուժով, ուժով պետք է միայն զսպել։ Ունենք այդ ուժը, ռեսուրսները։ Ինձ թվում է, որ ունենք։ Իսկ դիվանագիտական, հա, առումով ի վիճակի ենք։ Դիվանագիտականով նույնպես ի վիճակ։ Պարտված ղեկավարը ի վիճակի լսելի կարծեմ խոսքը ժողովուրդը ընտրվեց, չէ՞։ Պարտված։ Ընտրված։ Ուրեմն ի վիճակի է։ Ինչ ասեմ, դժվարանում եմ պատասխանել, համենայն դեպս պետք է որ մենք այնքան որ պաշտպանված լինենք, կարողանանք այս իրավիճակից դուրս գանք։ Պաշտպանված ենք ձեր կարծիքով։ Իհարկե։ Ինչ կարող եմ ասել։ Ինչպես Թշնամու ախորժակը զսպել։ Բավականին պատկառելի տարիքում եք գտնվում, օրինակ ձեր կարծիքով ինչպես զսպել։ Հանրությունները հակահարված տան, չթող են ոդակ մի մետր։ Իսկ ինչու չեն տալիս։ Այդ իրանք է պետք հարցնել։ Կամ վախենում են նոր պատերազմից։ Ոչմ, վերջաներ շատ է, բայց այդ ակտիոմա է, պետք է չթող են, որ հայկական հողի մեջ մտնեն։ Ղարաբաղը տվին, հասկացանք, բայց այսի ձախ միջազգային հանրությունը պետք է դերություն անի Հայաստանը։ Միջազգային հանրությունը կապիտուլյացիա ստորագրած, պարտված, ղեկավարի հետ բանակցային սեղանի շուրջ նստելու դեպքում կարող է նրա խոսքը լուրջ վերաբերվել առհասարակ։ Իմ կարծիքով ոչ։ Իմ կարծիքով ոչ։